Ես այսօր ելասի ժողովուրդ, դուք լուրջ չունիք ինչ եղեր է։ Այսօր խավարի մեջ լույս ծագեր է։ Եթե խավար դեղմ ունիս կյանքիդ մեջ, հոն լույս պիտի ծագի։ Հալելույա, երկնային մեր Աստված, ողջ փառքը, պատիվը, գոհությունը միայն ու միայնի բարձունս Հիսուս Քրիստոս Որդի Աստծո, Սուրբ Հոգի Աստծո եւ Հայր Աստծո հիմա եւ միշտ հավիտյանս հավիտենից ամեն։ Եկեք բարձր ծափարենք փառք տալով Տիրոջը։ Հալելույա։ Հալելույա, փառք Հիսուսին, սիրելիներ, մեր ուղեղը նույնիսկ մեր մարդկային մտածելակերպը չի հասկանալ ինչ կատարվեր է իրականության մեջ։ Կրոնը ամեն ինչ է, որ այս ծնունդի էությունը արժաննա, այս ծնունդի էությունը կապվի ուտելիքի հետ, այս ծնունդի էությունը կապվի ինչ-որ տարբեր խճողումներու հետ, կրոնը ամեն ինչ է եւ կրոնին հաջողեր ադի։ Բայց այսօր հավատքի հոգին, ճշմարտության հոգին, որ մեր մեջն է, ինչպես որ Հիսուսի մեջն էր, եւ ինքը եկավ կեցավ տաճարի մեջ, ասավ Տիրոջ հոգին իմ վրաս է։ Տիրոջ հոգին իմ վրաս է, որ ես աղքատներուն ավետարան հասցնեմ։ Սրտով կոտրվածներուն բժշկեմ, ոչ թե սրտերով կոտրվածներուն այդպես ածկեմ։ Այդ մանած պատրույկը չմարեմ։ Անհուսություն աշխարհի մեջ կթակավորե։ Բայց Հիսուսը հույսներ, որ եկավ այս աշխարհ։ Մենք պիտի հույս տանք մարդոց, մենք պիտի քարոզենք հույս, մենք պիտի քարոզենք լույս։ Ասե Հիսուսի էությունը, ինքը կենթանի, ինքը ողջ է, ինքը ամենուր է, ամեն տեղ է։ Իր ծնունդը ամենատեն է, ինչպես քիչ առաջ լսի։ Ոչ թե մեկ օր մնե, որ այդ օրը ամբողջ աշխարհը պարզապես ասա խճողման մեջ, կսես գասկնակ ինչու գերտակ հացուտելու գասկնակ ինչու է այս ամենատ խճողումները գասկնակ Երանի ըլադի խճողումները լան երկրբակելու պատճառով ինչպես որ մոկերը եկան անաստվածները հեթանոսները եկան երկրբակելու Աստծո որդին ադան խճողումներ թողլան խճողումներ թող չլան ինչ որ հակուստներ կնելու համար Հիսուսի ծնունդը կմոտենա բայց իրենք չեն գիտեր որ Հիսուսի ծնունդը կմոտենա Գարցնես եղբորդ քրոջդ կսես եկեղեցի կուքաս ամսուվեցին չէ ծնունդ է կսպաղած ենք թող ասի վերանա մեր ազգի մեջ են ես այսօր մեր ազգի հայ ազգի մեջ ինչպես որ 2000 տարի առաջ հետո էլ արդեն 301 թվին պաշտոնապես Քրիստոսի լույսը մտավ ես այսօր վերել կհրճակեմ մեր ազգի մեջ այո մենք վայրեջքներու մեջ կաբրինք հիմա Շուրջ բոլորը վայրեջք է, իջնել, հետս ասե հայ ժողովուրդ կպավե, քու զորությունըդ, Հիսուսի անվան մեջ է, հալելույա, փառք Տիրոջը, կխնդրեմ փառապանության խումբը նստեք, և դուք ալ նստեք Տիրոջ քաղցր, զորավոր, հզոր ներկայության մեջ, ես կարճ ու դիպուկ խոսք ունիմ ծնունդի հետ կապված, ընդհանրապես ծնունդի օրերը կգարտան Ղուկասի ավետարանը, Մատթեոսի ավետարանը, ուր որ հանգամանորեն մանրամասն գրված է Հիսուս ինչպես ծնավ, մոկերը, հովիվները, այդ բոլոր պատմությունները դուք լավ գիտեք։ Քիչ առաջ ալսի գրոնը ամեն ինչ էր որ պարզ մսուր դառնա ռոմանտիկ, լուսավոր, մեկը մյուսի տուն երթա, աղվոր է լավ է, բայց եթե բացադրվի, եթե հասկացվի, որ ասի պարզապես ռոմանտիկ բան մը չէ։ Դժվար էր ծնունդ ընդունող մոր համար գոմի մեջ ուր որ գրված է այս աշխարհի պանտոկները հյուրանոցները չընդունեցին աշխարհի արարչին ամեն մեկուն եւ ամեն ինչի համար տեղ կար բայց Հիսուսի համար տեղ չկար թվացյալ աղքատության մեջ ծնավ ինքը բայց Աստված իրեն աղքատ չցկեց ամեն Երբ որ գնայինք մեր տուներու մեջ շինած մսուրները կհիանանք, կսենք ինչ գեղեցիկ է։ Բայց եկեք խորապես պատկերացնենք, թե ինչ սարսափելի էր։
այդ գեղեցիկը սարսափելին էր իրականության մեջ։ Երբ որ հղիկինը արդեն ծննդաբերության մոդ է եւ գերտա պանտոկները կփնտրեն, որ ինչ որ տեղը, ինչ որ տակուկ տեղը գտնեն եւ հանկարծ գսե տեղ չկար իրենց համար։ Նման է չէ մեր սրդերուն, որ ամեն ինչի համար մեր սրդերում մեջ տեղ կա, բայց երբ որ Հիսուսը գուկա, այն ադեն գսենք տեղ չկա։ Գսե Հիսուսը գթագե մեր տուրերը, որ բանանք որ կանտրիկն է, բայց մենք սպաղած ենք, մենք շատ սպաղած ենք, մենք շատ լեցված ենք, ու իրականության մեջ մեկ բառմնա գուզեմ օգտագործեմ, մեր մեջ շատ խավար կա, և կարիք կա ինչի, լույսի, Հովանես ավետարան առաջին գլուխ առաջին են 14 համարները, գխնդրեմ, որ գրծածի չապ կետրոնացած դրած երեխաները թող աղաղակեն, իրենց ձայնը միշտ թող լսել ելա, բայց դու հանգիստ եղիր, ու հանգիստ լսե Աստծո խոսքը, թող այսօրվա խոսքով, այսօրվա մյուս բաներն ա խոսք կփոխանցեն, թատրոններն ա խոսք կփոխանցեն, ադոր միջոցով ա կյանքը թող փոխվի։ Հովանես ավետարան առաջին գլուխ, ինքը չի նկարագրեր ծնունդը ինչպես որ մենք գիտենք, ինքը ավելի աստվածաբանորեն ավելի խորունկ ձևով կմոտենա։ Հովանեսը ուրիշ սկզբունքով կմոտենա։ Սկիզբեն էր բանը, խոսքը, և խոսքը Աստծո կովն էր, և խոսքն Աստված էր, ասե հետս միասին խոսքն Աստված էր։ Անիկա սկզբեն Աստծո կովն էր, ամեն բան անով եղավ և առանց անոր բան չեղավ, ինչ որ եղավ։ Ինչ որ եղավ Աստծո խոսքով եղավ և առանց անոր ոչ մի բան չեղավ։ Կյանքը անով էր և կյանքը մարդոց կարդացեք, կյանքը մարդոց լույսն էր և լույսը խավարի մեջ կլուսավոր է, լույս կուտա ու խավարը զանիկա չճանչցավ։ Ես այսօր գուզեմ խոսի լույսի մասին, կարճ ու տիպուկ, լույս, ինչքան կարևոր է լույսը այս աշխարհի մեջ, ինչքան դժվար է առանց լույսի մարդու համար, երբ որ նույնիսկ հոսանքի լույսը գերտա, մարդիկ կսկսեն խավարի մեջ խարխափել, պահմը որ տունը, երբ որ ծածկված կլա և արևի լույսը չկա, երբ որ արդեն մայրամուտի եղեր է, իրիկուն է կիշեր է, հանկարծ հոսանքի լույսը գերտա, ամեն մեկը կան շարժանա, որ հանկարծ սխալմունք չլա, որ չինա մեկը, կեդին չինա, ինչ որ սխալ պամը չնե, սխալ շարժում չնե, առանց լույս շատ դժվար է, և գսե, կյանքը անով էր, որմով, լույսով, կյանքը լույսով էր, կյանքը մարդոց լույսն էր, և լույսը խավարի մեջ, լույս կուտա, ուր լույս կուտա, խավարի մեջ, գհուշե որ այս աշխարհը խավար է, որ սպասեց այս խավար աշխարհը, ես փիլիսոփայորեն պարզապես չեմ խոսիր այս բանը, ուշադիր եղեք, խավարը սպասեց լույսին, այդպես է, ոչ, երանի, գսե խավարը չընդունեցալ իրեն, հիմա կկարդանք, և լույսը խավարի մեջ կլուսավոր է, լույս կուտա և խավարը զանիկա չջանչցավ, ով էր այդ խավարը, ինչ խավարի մասին է խոսքը, մարդկությունը, օրը Հիսուսը սավ, երբ որ Երուսաղեմ կմտներ, մարդիկ կծապարեին և կաղաղակեին ովսաննա, օրհնյալ է Տիրոջ անունով եկողը, եղան հանդիմանողներ, մի ենեք ասի, Աստծո գվայել է, դուք որո համար գնեք ասի, Հիսուս ինչ սավ, գիտեք, սա որ դուք լրեք, քարերը կաղաղակեն, քարերը, փաստորեն քարերը աղաղակելու պատրաստ էին, բայց ոչ մարդկությունը, քարերը աղաղակելու պատրաստ էին, բայց ոչ մարդկությունը, հետո գսես ինչպես պատրաստ էին, եկավ ծովի վրա քալեց ծովը պահեց իրեն, հələ որ չպահեր, ծով ստեղծողը եկեր է ծովի վրա կքալեց ծովը կպահե, բայց մարդիկ չընդունեցին իրեն, գսես ուրդեղեն գիտես եղբայրս, խաչեցին, ով խաչեց Հիսուս Քրիստոսին, իրենները, ուրիշ բառով ասած, գրոնի հոգին, հանուն Աստծո պետք է աս մարդը մեռնի ինքը, հայոյանք գործեր Աստծո դեմ, Հիսուսը եկեր այս աշխարհ իրեն չընդունեցին, գրված է Աստուծմե ղրկված մարդ մկար, որուն անուն Հովանես էր, մգրդիչը,
Ասիկա վկայության համար եկավ։ Հովանես մկրտիչի գալու իմաստը անե որ կա վկայե Հիսուսի համար եւ պատրաստ է Հիսուսի ճանապարհը։ Ասիկա վկայության համար եկավ, որբեսի լույսին համար վկայե։ Վերջի խոսքերը կրկնե, լույսին համար վկայե, ով է լույսը։ Հիսուսն է։ Որբեսի ամենքը անոր միջոցով հավատան։ Ինքը չէր լույսը, Հովանեսը չէր լույսը։ Հաբա եկավ որ լույսին համար վկայե։ Հովանեսը լույսը չէր, եկավ որ պատմել լույս կա, ժողովուրդ։ Անհույս ժողովուրդ, հույս կա։ Խավարի մեջ կացող ժողովուրդ, լույս կա, որի անունն է Հիսուս Քրիստոս։ Ինքն է մեր Աստվածը։ Իրեն էր 2000 տարի առաջ մեր հայ ժողովուրդ հռչակեց Աստված։ Հետո 301 թվականին արդեն պետականորեն հռչակվեցավ Աստված։ Բոլոր հեթանոս կուրքերը վայր ընկան։ Եվ Հիսուս դարձավ Աստվածը։ Բայց մինչև վերջ չմնաց։ Իրեն ալսին ժամանակավոր ես տուն։ Իրեն ալսին մենք քուեդդ գործ չունենք, մենք քրիստոնյա ժողովուրդ ենք։ Զարմանալի է, չէ՞։ Հիսուս, մենք քուեդդ գործ չունենք։ Մենք 1700 տարվա քրիստոնյա ենք, դու ինչ գործ ունես մեզ հետ։ Երբ որ գերտաս Հիսուսի մասին կվկայես, կսես Հիսուս քեզի կլրեցնեն։ Երբ որ կսես փառք Աստծո, ամենը կսեն փառք Աստծո, արաբերեն համդլլա։ Կսես ամեն բան լավ է կարծես։ Համդլլան հավասար է ամեն բան լավ է։ Հələ մեկը թող դուրս արաբերենով ասե մաջդան լիեսուա։ Լիեսու el-Մեսիհ։ Թող մեկ այդպես ասե։ Դուրսը ասե փառք Հիսուս Քրիստոսին, որ ծնավ եւ հայտնեցավ։ Փառք Հիսուս Քրիստոսին, որ ծնավ եւ հայտնեցավ։ Մեզի եւ ցեզի բարի լուր։ Ավետիսնալ չենք հասկնալ ինչ է։ Գարձենք մեր տրացի ամմոն է։ Չէ մսեր չէ, նաեւ, բայց չէ որ ավետիսը ցեզի մեզի մեզ ավետիս։ Գամալ իրար գարցնենք ծնունդի ադեն ինչ կսեինք մենք։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ, օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Բարի զադիգներ։ Ցկեք ասիգա։ Ասի գրոնն է։ Բարի զադիգները ո՞րն է։ Ինչ զադիկ։ Կողքինից շրջվիր հիմա, ասանք, ու ասե այսօր զադիկ չէ։ Այսօր զադիկ չէ։ Իրավ։ Ինչ կսես գոր։ Աստան ինչ կսե, եկերը բաներ կպատմեն, նոր բաներ։ Այսօր զադիկ չէ, այսօր սուրբ ծնունդ է։ Զադիկը մահվան հետ կաբունին, մենք կխարն ենք կարևոր չէ, փիլավ է։ Ոսպը պրինցին հետ։ Մենք վարժված ենք մուջադարայի։ Զադիկներ, դարիներ։ Բամնա չենք գիտեր զադիկներ, տարիներ իրար կխարնենք։ Այսօր նոր մարդիկ կան, ես հիներուն պատմեր եմ, օրմը մոդեցա մեր եղբայրները մեգունսի Քրիստոս հարյավի մերելոց։ Սանք նայեցավ չհիշեց, որ մեկներ պատասխանը սավ հա ախպեր։ Մյուսին գերտաս կսես Քրիստոս հարյավի մերելոց կսե, վաու, ատ ինչ եղեր է։ Ես այսօր ելասի ժողովուրդ, դուք լուր չունիք ինչ եղեր է։ Այսօր խավարի մեջ լույս ծակեր է։ Եթե խավար դեղմ ունիս կյանքիդ մեջ հոն լույս պիտի ծակի։ Փառք Հիսուսին։ Գրված է Աստուծո ղրկված այդ մարդը, Հովանեսը եկավ, ինքը չէր լույսը, լույսի համար վկայ, տեսեք ինչ որ լա։ Ճշմարիտ լույսը ան է։ Ասե որ մեկն է։ Ճշմարիտ լույսը ան է, որ աշխարհ եկավ եւ բոլոր մարդոց լուսավորեց։ Ինքը աշխարհի մեջ էր եւ աշխարհ անով եղավ։ Աշխարհ անով եղավ։ Երևակայք որու չենք ընդունել, մենք որ իրմով ենք եղած չենք ընդունել իրեն։ Իրեններուն եկավ, սակայն իրենքները զինք չընդունեցին, բայց որոնք որ զինք ընդունեցին, ասե որոնք որ, ասե հադուկ մարդիկ, Հիսուսին ընդունող հադուկ մարդիկ, անոնց իշխանություն տվավ Աստծո որդիներ ըլլալու, որոնք կհավատան իր անվանը, քիչ առաջ գերքենք քու անվան մեջ զորություն կա։ Սիրելներ, երբ որ Հիսուս Քրիստոսը կաղոտ էր Գեթսեմանի մեջ, երբ որ հռոմայեցիները եկան իրեն բռնելու, հոն մութ էր եւ իրարա բոլորը գնման էին։ Հիսուսին հակուստնենա բարձ հակուսներ էր։
Հadouk չէր, քահանայապետի հակուստ չէր, թերևս այդ ադեն մարդիկ չէին գիտեր, չէին ճանչնար, որ իրենք գործ ունին երկինքն ու երգիրը ստեղծող քահանայապետին հետ։ Բայց հակուստները բարձ մարդու հակուստ էր եւ պետք էր ինչ որ մեկը համբույրով մատներ։ Երկու անգամ վստահեցան, որ մեկը համբույրով մատնե ու մեկը դալ հարցնեն, թող խոստովանե մեկը, ով է ծեր մեջ Հիսուսը։ Ու Հիսուսը գիտեք ինչ ասավ։ Ես եմ։ Կարդացեք Հովանեսի ավետարան, տեսեք ինչ եղավ այդ կետո։ Հնարավոր է որ այդպիսի բան մլա, որ մեկը բան խոսի այդ խոսքի զորություն են մարդիկ ինան, անան զինվորները հռովմայեցի։ Դու գիտեք ինչ վարժված էին, ինչ զինվորներ էին իրենք։ Աշխարհի ամենազորավոր զինվորներն էին։ Այն բանակն էր, որ գրեթե աշխարհը գրավեց։ Հանկարծ Հիսուսը գսե ես եմ։ Այդ զորությունն մարդիկ ինգան կեդին։ Եդ կացին եւ ինգան։ Ասան եղան ինգան խոսքեն։ Ով էր խոսողը։ Լույս աշխարհի։ Աստվածն աշխարհի, որ ամեն բան անորմով եղավ եւ առանց անոր ոչ մի բան չեղավ։ Ամեն։ Իսկ 10-րդ խոսքը գսե, որոնք ոչ արյուն է եւ ոչ մարմին է կամք է, ոչ ալ մարդու կամք է, հաբա Աստուծո մեծ զնան։ Ովքեր։ Անոնք, որոնք որ Աստծո ընդունեցին։ Դու կպատկերացնես, դու կոչվիս այդ Աստծո որդի։ Պատիվ է, ասե պատիվ է ինձ համար։ Կողքինից ասե եղբայր կամ քույր, ով որ նստած ասե պատիվ է ինձ համար Աստծո որդի կոչվելը։ Խոսքը մարմին եղավ եւ մեր մեջ բնակեցավ եւ անոր փառքը տեսանք հորմեն միացնին փառքին պես շնորհքով ու ճշմարտությունով լեցուն։ Խոսքը մարմին եղավ։ Աստծո խոսքը որ խոսվեր միշտ եկավ բնակեցավ այս աշխարհի վրա։ Հիսուսն է։ Իմ քո Աստվածը, լույսը։ Գիտեք հետաքրքիր բան մսեմ ցեզի։ Լույսը չափազանց կարևոր է։ Եվ մեծ դեր ունի այս աշխարհի վրա։ Ու մեկ հատ Առակ մը պատմեմ։ Խավարը դադի կուդա լույսին։ Լսերեք հիմա դադի շատ կուդան իրար։ Դատ կբանան իրար վրա։ Խավարը ծեր լեզվով ասեմ դատ կբանա լույսի վրա։ Գերտա դադարան դատ կբանա լույսի վրա։ Գսե ինձի աս լույսը գչարչարե այլևս։ Մաքուր քրական հայրենով գսե ղջեղ կառնեմ աս լույսեն։ Ամեն օր աչքերս խենթացա արդեն, չեմ գիտեր ինչ կլամ։ Գչարչարե Գբատմե որ ասանք անց մկա, որի անուն լույս է գչարչարե ինձի։ Դադավորը կգանչե լույսին ալ խավարին ալ։ Գսե լույս։ Ճիշտ է որ դու նաս անձնավորությանը միշտ կխանգարես։ Գսե ինչ խավար։ Ես չեմ ջանչնար։ Լույսը խավարին չի ջանչնար։ Ինչ խավար։ Ինքը որ գուկա խավարը կգործվի, ադոր համար գնեղվի։ Պատկերացնեք։ Մենք այդ կորած խավարն էինք։ Բայց լույսի եկավ սավ փորձեմ ճանչնալ։ Մարդիկ կան գուզենք ձեր մեջ կա թող մեկ հատ Աստծո տեսնեմ որ հավատամ։ Գա ես եղեր եմ այդպես։ Մեկ հատ տեսնեմ, մինչև չտեսնեմ ինչպես հավատամ։ Բայց տեսնել հավատքի հետ կապ չունի։ Սիրելիներ, հանկարծ եթե Տերը այնպես ինչպես որ կա դիմաց դիել է, դու հալած մոմ գտարնաս։ Մոմի պես գալիս, մոմը լավ է դեր։ Գայրիս կվերջանաս ատկան լույս է ինքը։ Ասե սառույցի մը գդոր։ Ասի ես ու տունենք։ Այդ սառույցի գդորը նեդե գրագի մեջ, արևի մեջ։ Ինչ կլա։ Մաքսիմում թշալուց այն մը։ Սառույցը նեդե գրագի վրա, տես ինչ կլա։ Ճիշտ մենք ենք այդ սառույցը, իսկ Տերը այդ գրագը։ Ադոր համար հիմա մենք որոշել ենք այս աշխարհի վրա գրագը լանք։ Որ հետո երբ որ գրագին հանդիպի, երկու մոմ իրար միացուցեք, տեսեք ինչ կլա։ Հատի դեր բզդիկ գրակներն են, ավելի երկար լույս։ Երբ որ ես Աստծո հետ հանդիպիմ, 30-30, ոչ թե սառույց մլամ, ինչպես որ նարեկացին կսե, չլա որ մոմի պես հալիմ գսե, երբ որ քեզի տեսնիմ։ Այլ այդ լույսը լույսին տպնա, ավելի մեծ լույսը լա։ Երևի ամեն, երևի կրնաս ծապարես Տիրոջը։ Փառք Հիսուսին։ Դու գիտեք Նիկիական հանգանակը որ գսե Աստված Հայր Աստված, հետո կխոսի Հիսուս Քրիստոսի մասին, հետո կխոսի Սուրբ Հոգի մասին եւ Հիսուսի մասին կխոսի որ լույս լույսեն Աստված Աստուծո մե
Հիսուսը Աստծուց մեծ ծնած եկած այս աշխարհ Աստվածն է։ Մենք պիտի գիտնանք, որ Հիսուսը Աստված է։ Ամեն։ Եվ իր լույսով պետք է լուսավորվի մեր կյանքի ամեն բնակավար։ Մատթեոս 6:22-23-ի մեջ կսե։ Դուք հիմա որ մեկ լույսով կտեսնիք ինձի։ Տեսնեմ մեկը գրնա հանել։ Հոնդեղ են լսեցի։ Աչքի լույսով։ Մատթեոսը գխոսի։ Հիսուսի բերանն է որ գխոսի Մատթեոսի գրվածով։ 6:22-23 մարմնի ճրակը ասեք աչքն է։ Ուրեմն եթե քո աչքդ པարզ է, բոլոր մարմինդ լուսավոր գլա, բայց եթե քո աչքդ վատ կամ չար է, բոլոր մարմինդ խավար գլա։ Ուրեմն եթե քո մեջդ եղած լույսը խավար է, ալայն խավարը որչափ ավելի։ Դուք գիտեք որ մեր մեջ լույս կա։ Ու Հիսուսը կանվան է որ այդ ձեր մեջի լույսը խավար է։ Եթե մեր մեջի լույսը խավար է, բա խավարը որչափ ավելի։ Սիրելիներ, մենք պետք է թույլ տանք, որ մեր մեջի լույսը շատն է։ Մեր աչքը լեցվի շատ լավ բաներով, մեր ագանջները լեցվին շատ լավ բաներով, որ մեր մարմինն է լուսավորը լա, մեր կյանքն է լուսավորը լա։ Հիմա տեսեք, ամսուն 6-ն է։ Ինչու ենք շատ մարդոցմով։ Լսեցիք։ Իսկ նոյեմբերի 19-ը ինչներ, նոյեմբերի 18-ը լավ այդպես ասեմ։ Ինչներ։ Նորեն Հիսուսին տարեդարձն է։ Հոկտեմբեր 26-ը ինչներ։ Հիսուսին տարեդարձը։ Ապրիլ 3-ը ինչներ։ Միշտ ձեզի ոստեղը կսպասենք սիրելիներ, հալելույա։ Այնքան կակ, որ ոստեղը դեղ չլա, մեծնա սրահը։ Ամեն կիրակի Հիսուսին տարեդարձն է, ձեզի կսպասենք։ Ամեն կիրակի զատիկը կսպասենք ձեզի։ Ասե ես ամեն զատիկին չեմ երթար եկեղեցին։ Ասե ես ամեն օր կերտամ։ Ամեն օր, ասե ես Տիրոջ տաճարի լույս եմ։ Ձեր մեջ քաթիբը լադել գա։ Պայմանագիր ստորագրենք, կնքենք, որ միայն ամսու 6-ին չպիտի տեսնեմ ձեզի։ Եվ ես չեմ տեսնող, ես ծառա եմ։ Ձեզի շնորհավորանք գրեցի եւ կատակը ինչ ասեց ինչ գրեմ, հովիվ, չգրեցի հովիվ, գրեցի ձեր ծառա։ Եկել եմ որ ծառա եմ։ Իմ ժողովրդին, իմ ժողովրդավալը ասկերուն։ Միասին ծառայություն ունենք մեծ։ Աշխարհը այնքան սուդով լեցված է, արդեն չես տարբերակեր։ Եկեք մենք ճշմարտության որդիները լանք, ամեն։ Ադիներ գվախենանք մենք բանանենք։ Խավարի հետ համակորձակցինք որպես լույս։ Պետք է համակորձակցինք, ինչպես գիտես։ Երիտասարդ եկուր ես ուտում պայմանավորվենք, չնայած չեմ գիտեր, գտիմանա թե չեք ու լույսի։ Գրնալ դատ բանա վրա։ Ասեն այր։ Թույլ տուր, կամած քու խավար իրավիճակները լուսավորեմ։ Մարդիկան հոգեբաններ կփնտրեն։ Գերտան շեյխերու մոտ, կախարդներու կով, թե ինչ պիտի լա վաղը։ Այսօր եկերեք, որ ես պատմեմ ձեզ համար ինչ պիտի լա վաղը։ Բամսեմ ինչ պիտի լա։ Հրաշալի։ Հրաշալի։ Որով Հիսուսը ծները մեր կյանքի մեջ, եթե իրական հասկանանք ադի, ոչ թե որ ինչ որ մանկություն են, կիրակ նորյան են լսերես։ Չէ։ Իրական թույլ տաս մտնե։ Թույլ տաս մտնե։ Հետը մդերիմ հարաբերություն ունենաս։ Երտաս ներսից սենյակը փակվի ասես Հիսուս, կառուցեր եմ քեզի։ Ու դերը գայտնվի քեզի։ Գիտեք, լուսինը չափազանց կարևոր է մեր կյանքի մեջ, չէ՞։ Լույսնի լույսը ուրդեղեն է։ Արևեն է։ Մենք այդպես լուսինի պես պիտի լանք։ Մենք պիտի արևեն լույս առնենք, արևնալ թող Աստծո խորհրդանիշը լա, առնենք ու լուսավորը կերպարանք լնանք ու խավարի մեջ լույս տանք։ Մարդիկ ասեն, դու լուսավոր մարդ ես, քեզի կտեսնին բամը կփոխվի մեջես։ Ասես, որովհետև ես լույսի հետ հաղորդակցություն ունիմ։ Ճշմարիտ այդ հոգևոր մեծ հզոր արևը ինձի կզարնե։ Այդ լույսը եւ ադո լույսի ճառակայթն է որ միայն գուքակու վրա։ Լուսինը որ այդքան լուսավոր է, բա որչափ ավելի արեկակը։ Այդպես համեմատենք մենք իբրև լուսինները խավարի մեջ
Արևեն լույս կստանանք ու ժողովրդին կփոխանցենք։ Ինչ հրաշալի չէ։ Ամեն։ Տեսեք, խավարը լույսեն պետք է ցրվի եւ լույսը խավարեն չի վնասվիր։ Ուշադրություն դարձուցեք։ Խավարը կգործվի, բայց լույսը խավարեն չի վնասվիր։ Վերջերս մեկը Աստծո հրաշալի ծառա կա, քահանա է։ Իրեն մտիկ կնեի։ Շատ աղվոր բան մսավ։ Սավ արեկակին ճառակայտները երբ որ աղբին գտնա։ Ինչ կգադարվի։ Գաղդոդի, այդ ճառակայտները գաղդոդին։ Արեկակին ճառակայտները աղբին վրա։ Բուրչամուդի։ Տբավ հանգարց։ Ինչ կլա գաղդոդի, հետո քու սենյակը կմտնեն այդ ճառակայտները։ Ասա կլաս։ Ոչ։ Դու նալա ճառակայտն ես Հիսուսի։ Երբ որ հաղորդակցիս այդ մարդոց հետ որ Աստծո չեն ճանչնար, քեզի բամը չլար, ու բիդի չլա, մարդիկան գլան։ Բայց ու երբ որ հիշես որ դու լույս ես, քեզի բամը չլար, այնադեն ավելի զորավոր գլաս դու։ Ոչ թե կբարդվիս խավարի կողմեն, այլ գաղթես, իր կյանքն ա գլուսավորվի։ Ասա ես, երբ որ հանդիպեմ խավարի որդոց, իմ ճառակայտներով, որ Աստուծո մեկ ու կա, պիտի լուսավորեմ իրենց կյանքերը։ Ամեն։ Արեկակի ճառակայտներ, որ աղբին գտնա, կչորցնե ամեն ինչը։ Հետո գվերածվի պարարտանյութի, որ մնակ դեսնիս այդ աղբի մեջ են ծաղիկը ժպտալով գելլե։ Այդպես ալ ես եւ թուն, երբ որ հանդիպինք խավարի մեջ կալող մարդոց, որոնց մեջ կրնա աղբը լա, ինչպես մեր մեջ, իմ մեջ, աղբեր, տիրոջ ճառակայտը տբավ ինձի, մեջիս աղբը չորցավ, Աստծո խոսքով ալ չրվեցավ, ունդեղ են ծաղիկներ գելլե, ու որ պիտի հանդիպի Աստծո լույսի հետ, որովհետև Հիսուսը ասավ, դուք եք այս աշխարհի լույսը, եւ պիտի լուսավորեք այս աշխարհը, ուր որ գերտաս հոնդեղ պիտի լուսավորվի, հիշե, որ ժամանակին աղբի մեջ էինք, բայց Տիրոջ լույսը տպավ մեզի, լուսավորեց ու մեր մեջ են հիասքանչ, առատ ձևով գծաղին ծաղիկները, ամեն, հրաշալի չէ, աս է քրիստոնեությունը։ Եվ ես մեկ հատ բանի մասին պետք է խոսիմ կեղծ լույսի մասին, որուն յետևը գեցած է հրեշտակը, կեղծ հրեշտակը, Աստված լույս է, բայց մեկ անց մնալ գա, որի անունը լույսի հրեշտակ է, ավելի ճիշտ, լույսի հրեշտակ էր, Աստծո խոսքը գսե սատանան ալ, որ լույսի հրեշտակի կերպարանքով գուկա, ու շատիր եղեք ձեր դուրը չթակեն այն լույսերը, որոնք որ կեղծ լույսեր են, կամ ձեր կյանքի մեջ թափանցեն այնպիսի բաներ, որոնք որ ոչ թե աստվածային լույսեն են, այլ հագարակ այդ կեղծ լույսեն եւ յետևը գեցերը այդ հիմակվա խավարի հրեշտակը, որ լույսի հրեշտակի կերպարանքով գուկա։ Եղեր է սիրելի համով կերակուր եփողներ, դուք շատ համով կեպեք կերակուրը, որ լավ տեսք ունի կերակուրը, բայց երբ որ տնես բերանդ, ինչ որ բան մտեղի կունենա, քսես Եղեր է ցեզ հետ այդպիսի բան, կամ բարմու, ասինչ էր, աղ շատ էր մեջը, կամ ինչ որ տարօրինակ թթվեր է, ավրվեր է, որդոդեր է, եղեր է։ Իմ հետս քանի օր առաջ եղավ։ Գիրագի օրը, հոստեղ են ելակացի։ Ես գետնախնձոր կերա, որ մենք կսենք կարտոֆիլ, դուք կսեք գետնախնձոր կամ պատատես մաքուր գրական հայերենով, Հայաստան, որ ընդհանրապես այդ գետնախնձորը կամ կարտոֆիլը կտնեն փուրը, գլվան նոր կտնեն, լավ գլվան, որով կեղևը շատ համով է։ Ես ախորժակով կերա մինչև վերջ, դեղ մնեինք քանի մոքիով, հետո դեսպան մկնած հասկնալու աս գետնախնձորը մաքուր էր թե չէ, հետո ես հասկացա, որ ես հողով կերեր եմ ադիգա։ Այդորնակ խոսեի, որ ես հողեն եմ։ Անցել ասկիրագի, հողեն եմ, ասի սկսավ, ես չմտա հողը մտավ մեջս, պատկերացնեք ինչ վատ բան էր,
Ես ախորժակով կերա, փաստորեն հողը համով է ժողովուրդ։ Գլա չէ ցեզ հետ այդպիսի բաներ, որ կերակուր այդպիսի, գիտեք, ադի հենց այդ խապեպա այդ լույսն է, կեղծ լույսն է։ Դուք տեսաք ինչքան լույս ավելցուցեր ենք հոստեղը։ Ասի կամերաներու մեջ չերևիր, բայց կամերայի հետևի մարդիկ կվայել են այն ինչ որ գա իրականության մեջ։ Լուսավոր, բայց այդքան լուսավոր չէ։ Մենք լույսերը զորացուցեր ենք մեր աս եկեղեցի մեջ, որ ավելի լավ լա։ Հասկանալի ինչ պիտի լա։ Դուք ձեր կյանքի մեջ լույսերը պետք է զորացնեք։ Ինչպես։ Թույլ տաք Հիսուսին խոսի։ Ասի կտեսնեք։ Լույսի գիրքն է։ Ասի բաց պիտի մնա, ոչ թե փոշին տրվի, տեսեք, բադականորեն բաց վերաստեղնալ։ Ասի ուդելիք է։ Ասի խմելիք է։ Աստվածաշունչը ձեր դունիատ անգյունի գլուխը անգյունի դրված գուրկը չէ, որ երթասեր։ Ադոր համար չէ Աստվածաշունչը, որ տեսնես խաչ անես ու տեսնես միայն ասան գնես։ Ու տնես հոնդեղը։ Երևակա է զույգի մեջ այսպիսի բան մտեղի կունենա։ Տղան աղոր ֆիլմ է ասիկ, բատմեմ ցեզի։ Նամակ գրե իր սերեցյալ աղջկան։ Իր սիրած աղջկան նամակ գրե։ Գրե գեղեցիկ փաթեթավոր է աղվոր, վրան գույներ եւ այլն ինչ որ բաներ կփակցնի, ծաղիկներ բան եւ գղրգե։ Գիտեք ինչ, աղջիկն ալ առած, այդ նամակը մեջը շատ կարևոր տեղեկատվություն կա, շատ կարևոր բաներ կա մեջը գրված։ Մեջը հզոր բաներ կա գրված ու ասան կնե։ Ու տանեք դնես սառնարան։ Աղվոր է, ռոմանտիկ է, չէ՞։ Լավ չէ, չէ՞։ Ձեր մեջ քանի օքի սուրբ գիրք ունին, թող ձերք բարձրացնեն իրենց գիրքով։ Ասան գեղան։ Գիտես այդ հայացքի մեջ դունն է։ Թող բարձրացնեն, քանի օքի ունին։ Փառք Աստծո, դասնյակներ։ Ես կավատամ, որ շուտով հարյուրյակներ, հետո հազարավորներ։ Կարդացեք խոսքը եւ լույսը կշատնա ձեր ամեն բնակավարի մեջ։ Հաղորդակցեք Տիրոջ հետ այս տարի արթնության եւ պտղաբերության ու բազմապատման տարի է, որ բդուխտա ձեր կյանքը։ Ջուրը եթե սերմի վրա չլեցնես, բամնա չլար։ Պիտի աղոթես, որ աստեղը եղածը ծաղկի։ Բամը գլսես Աստծո խոսքեն, հետո գաղոթես իրականություն կդառնա։ Եվ բոլորս ասենք ամեն։ Հիմա եկեք ոտքի գնանք։ Հետս միասին ասե, երբեք պիտի չծկեմ, որ լույսանման խավարը իմ կյանքիս մեջ լուսավոր է։ Երբեք պիտի չծկեմ, որ լույսանման խավարը իմ կյանքս լուսավոր է ճագերտներու մեջ։ Ամեն, ադի գիտես ով է, սատանան, որ բան մը գերամցնե, ինքը լույսանման է, ու ինչ աղվոր է։ Անցյալ տարի քարոզեցի, սատանան ա դուրերը կփանա։ Ու աղվոր է աս դուրը, ինչ աղվոր է, երթամ մտնեմ։ Հոն փոս կա, հոն անտունդ կա, չմտնես։ Սիրելներ, մենք հիմա աղոտ կբարձրացնենք եւ կօրհնենք ձեզի, ձեր ընտանիքները եւ հաջիկ տարի 1-2 անգամ մի եկեք եկեղեցի։ Թող ասի դառնա ձեր տունը։ Ինչ լավ կլավ ասկան լեցվածը լա ու դա կլա, ու մենք ստիպված տեղափոխվենք շատ ավելի մեծ տեղ, որ Աստծո որդիները շատնան, Աստծո դուստերերը շատնան, ամեն։ Հիմա մենք աղոտ կբարձրացնենք մեր ազգի համար, ու դուք ալ մեր ազգի ներկայացուցիչներն եք, որ այս տարի սուքով տոնեցինք, մյուս տարի ցնծությունով տոնենք։ Մեզ մի ամեն մեկը որպես հայորդի, հայ դուստր, հզոր մեկը լա, դի լույսը լա մեր ազգի մեջ, որ կողքերը տեսնեն, հասկանան, որ մեր ազգի լույսը Հիսուսն է, ու մենք ալ իր ճառակայտներն ենք։ Թող ազգը մեր հայոց դառնա Հիսուս Քրիստոս արեկագի փոխաբերական իմաստով, ճառակայտը, որ ամեն ազգերը տեսնեն, ասի ինչ լույս է։ Ոստե հասկանանք, որ Աստծո լույսն ենք մենք, Աստծո ճառակայտն ենք, որով Հիսուս ինքս ասավ, դուք եք այս աշխարհի լույսը։ Դուք եք այս աշխարհի աղը։ Համ տվեք։ Այս աշխարհը անհամ է։ Այս աշխարհը խավար է։ Փառք քեզ Հիսուս,
Մենք աղոթենք մեր ազգի համար։ Տեր այս տարի, ինչպես ամեն տարի, մենք գրչակենք քու տարին, Տեր։ Ոչ թե ինչ-որ կենթանի տարի, ինչ-որ բանի մտարի, ինչ-որ թալիսմանի, այլ քու Տեր իմ Աստված։ Մենք կմերժենք ամեն կուրք, ամեն չաստված եւ գսենք, որ միայն դու ես մեր ազգի հայ ժողովրդի Աստվածը։ Եվ մեր ազգի միջոցով դու այս ազգերու մեջ լույս կլաս ու կճառագայթես ամեն ազգերու մեջ, կլուսավորես Տեր։ Թող որ ամեն մեկը, որ այստեղ գեցած է Տեր, քու սուրբ ու պատվական անունով լուսավորվի եւ իր կյանքը ալավերի լույսը զորանա։ Փառք ես Տեր Հիսուսի զորավոր անունով եւ բոլորս ասենք ամեն։ Հալելույա։ Ողջ փառքը Տիրոջը։ Մեկ հատ օրինակ մնալ բերեմ։ Տեսեք։ Ասիկա ինչ լույս որ մենք հիմա կտեսնենք հոսանքն է, էլեկտրաէներգիան է։ Ով գիտե Թոմաս Էդիսոնին։ Թոմաս Էդիսոնը հնարել է լամպան։ Լույսը, էլեկտրաէներգիայի լույսը, որ հիմա մենք գվայել ենք։ Դու գիտեք ինչը սեր է անգամ ինքը։ Սեր ես գիտեմ 10,000 պատճառ, թե ինչու լույսը պիտի չլուսավորի, այսինքն լամպան պիտի չաշխատի։ Գրնակ դու պատկերացնեք, որ չափ ինքը չարչարվեր է, որ ասի մենք ունենք։ Ինչու ասի ասի գա ես։ Ինչ չափ չարչարվեր է մեր Տեր Հիսուս Քրիստոսը խաչի վրա։ Ու ինքը գիտե ոչ է 10,000, այլ միլիարդ ու անverջ պատճառ, թե մենք ինչու էինք խավար ու պիտի չլուսավորեինք։ Բայց ինքը մեկ բան մռավ։ Եկավ խաչվեցավ, արունը թափեց, ու այսօր մենք այդ արունով սրբված, լուսավորված ճառագայթներն ենք այն մեծ լույսի, որ միշտ էր եւ որ է եւ որ նորեն շուտով պիտի գա։ Ամեն։ Սիրելիներ, թույլ տվեք ձեր կյանքի մեջ լույսը շատնա։ Եկեղեցի այցելելով, խոսքը կարդալով եւ ծառայությունը չի վերջանար։ Հիմա մենք հրաշալի միջոցառում ունենք։ Աստծո ուրախության վայր է, սքո վայր չէ։ Եկեք հիմա պահմը, ընդմիջում մնենք, բզդիկ կարճ ընդմիջումը թույլ տանք, որ բեմը բարբվի, եւ մեր բզդիկներու միջոցով Աստված մեզի օրհնի, հետո մեր թատրոնի խումբ, հետո հյուրասիրություն կա, ու մենք իրար աչքերու մեջ գնայինք եւ կրնանք ասենք լուր ունիս ինչ եղավ։ Եվ այսօր քանի մոքի վախեցուցի ես։ Սի լուր ունիս ինչ եղավ։ Սա ինչ է սի լուր չէ դե կատակ, սի շատ լուր չէ, սա ինչ։ Սի Հիսուս ծնավ եւ հայտնեցավ։ Հիսուս ծնավ եւ հայտնեցավ։ Հալելույա։ Ինչ շնորհքով եւ ոչ անցնասեր մարդիկ եք։ Դուք սկիզբը գսեք ցեզի մեզի մեծավետիս, հայաստանցիները գսեն մեզի ցեզի մեծավետիս։ Կարևոր չէ, բոլորս ալ կսիրենք Հիսուսին։ Ամեն։ Հալելույա, ասի գադագիր։